Կարունը սիրտ է հուզում, հուրու հրդե է վարել, ջինջորի երազում, հուրու հրդե է վարել, փրել է բույր ու շուշուկ ու զարկել է ծիածան, հորիզոնից հորիզոն հուրու հրդե է վարել, գարնան բույրի պես անուշ, անմեղթար իմ հոգում, այսօր թովիչ քո լեզուն հուրու հրդե է վարել, դու եկել ես գարնան պես ու զարկել ես ծիածան, սիրտը իմ սիրտն է ուզում, հուրու հրդե է վարել։